Ես նաև ուզում եմ հիշեցնել, որ վերջին 2-3 օրերին, երբ որ առաջնագծում իրավիճակը որոշակի ակտիվացում էր ապահովում, ադրբեջանական կողմը թիրախավորում է նաև խաղաղ բնակիչներին և խաղաղ բնակավայրերը, դրա ապացուցում հիմնավորումները հրապարակված լուսանկարներն են, որտեղ ակնհայտ երևում է, որ Հայաստանի Հանրապետության տարբեր բնակավայրերը ըստ էության թիրախավորվել են ադրբեջանի կողմից, և սա նշանակում է, որ միջնորդական այն առաքելությունը, որոնք ստանձնել են տարբեր միջազգային սուբյեկտներ և փորձում են ցույց տալ, որ ամեն ինչ անում են մեր տարածաշրջանի կայունության և խաղաղության ապահովման տեսանկյունից, ապա այս իրավիճակում պետք է այդ քայլերը լինեն շատ ավելի գործում, որտեղ սպասումները, օրինակ, ԵՄ-ի առաքելությունից ոչ միայն այդ փաստերի արձանագրումն են կամ ինչ-որ զեկույցներում դրանց ամրագրումը, այլ շատ կարևոր է, որ դրանք վերածվեն նաև քաղաքական ճնշումներին։ Զուգահեռ նաև ուզում եմ տեղեկացնել, որ այս ողջ գործընթացը և վերջին շրջանի ակտիվությունը ուղեկցվում է նաև Ադրբեջանի կողմից բավական ինտենսիվ ռազմական մատակարարումների ներկրմամբ, և այս իրավիճակում կարծում եմ ակնհայտ է, թե ինչի համար է Ադրբեջանը իրականացնում։ Դժվար է ասել, թե այս թե մեկ այլ փուլում իրադարձությունը ինչպես կզարգանա, բայց ակնհայտ է, որ այս գործընթացը և Ադրբեջանի մեջ սպառազինումը տեղի ունենում բոլորի աչքի առաջ, և բնականաբար այդ զենքերն ու զինատեսակները մի օր կրակելու են։ Ընդհանուր ես կարծում եմ, որ այս պահին լայնամասշտաբ ռազմական գործողությունների հնարավորությունը այդքան էլ մեծ չեն, ինչը իհարկե չի բացառում որոշ ուղղություններով, ճակատի սահմանափակ ուղղություններով որոշակի գործողությունների ծավալումը։ Առաջին հերթին վտանգավոր եմ համարում բոլոր այն ուղղությունները, որոնց հետ կապված Ադրբեջանը պաշտոնական և ոչ պաշտոնական խողովակներով ըստ էության տարածքային պահանջներ է ներկայացրել, դրանք շոշափում են մի քանի մարզեր և կոնկրետ բնակավայրեր, և բնականաբար այդ ուղղությամբ Ադրբեջանի կողմից հնարավոր գործողությունների հավանականություն շատ ավելի մեծ է։ Երբ որ ես ասում եմ, որ սահմանափակ ճակատով է շատ ավելի հավանական գործողությունները, իհարկե սա չի նշանակում, որ ադրբեջանական արկածախնդրությունը ինչ-որ փուլում չի բերի այդ ճակատի ընդլայմանը։ Արա Աբրամյան, ինչպես եք վերաբերվում Եվրոդիտորդների դիտորոշմանը, որոնք օրինակ գնացել են և արձանագրել են, որ ոչ մի կրակոցել չի եղել, ամեն ինչ խաղաղ է։ Այն սուբյեկտները, այն կառույցները, այն երկրները, որոնք հայտ են ներկայացնում Հարավային Կովկասում անվտանգություն և խաղաղություն ապահովելու հարցում, նրանց քայլերը պետք է լինեն առարկայական։ Դա վերաբերում է և Եվրամիությանը, և Միացյալ Նահանգներին, և Ռուսաստանի Դաշնությանը։ Մեր հասարակության համար այդ քայլերը և առաջարկվող գործիքակազմը պետք է լինեն ընկալելի, տեսանելի, և դա պետք է արտահայտվի կոնկրետ առաջնագծում։ Եթե հաշվենք առնում այն հանգամանքը, որ ԵՄ-ի դիտորդները տեղակայված են, բայց այս ընթացքում ունեցել են գլարվածության աճ և չի տեղի չունեցել կոնկրետ սրա հետ կապված առարկայական քայլեր, ապա միայն հայտարարությունները ես այս տեսանկյունից բավարար չեմ համարում, որովհետև Ադրբեջանը ցույց է տվել, որ տարբեր հայտարարությունների ներքո կարող է գնալ կոնկրետ գործողությունների։ Նույն օրինակ վերաբերում էր 23 թվականին, երբ որ Արցախը բլոկադա էր ենթարկված, այդ փուլում բազմաթիվ հայտարարություններ և բանաձևեր էին հնչում, բայց դա Ադրբեջանին չխանգարեց գնալու լայնամասշտաբ ռազմական գործողությունների Արցախի դեմ, որը որպես հետևանք ունեցան առանց հայի բռնի տեղահանված Արցախ։ Այսինքն ես չեմ ուզում մեզ զուգահեռ իրականության մեջ մենք նմանատիպ իրավիճակ ունենանք նաև Հայաստանի Հանրապետության դեպքում։ Դրա համար եմ ընդգծում, որ բոլոր առումներով միջազգային տարբեր սուբյեկտները, աշխարհակղական կենտրոնները իրենց ցանկությունները հայտնելիս պետք է ունենան նաև փաստարկված խոսք, և դա պետք է արտահայտված լինի իրական դաշտում։ Նաև այսօրվա հետ կապված եմ ուզում մի քանի բան ավելացնել, որը ուղիղ կապված է Հայաստանի անվտանգության և այդ անվտանգության բաղադրիչի հետ։ Այն հանգամանքը, որ պայմանականորեն հավաքական արևմուտքը և տարբեր երկրներ անտեսում են քաղբանտարկյաների ներկայությունը հայաստանյան իրականության մեջ, և այս պայմաններում Հայաստանին ժողովրդավարության կամ մարդու իրավունքների առաջնորդի առումով գնահատական են հնչեցնում, բնական է, որ դրանք մեր հանրության համար չեն կարող անկեղծ հնչել։ Այսօր հայաստանյան իշխանությունը
գործադրում է բոլոր քայլերը, որոնք քողարկում են մի կողմից, մյուս կողմից էլ Եվրոպական միությունը նաև քաղաքական նպատակահարմարությունից ելնելով, այսպես ասեմ, բլոկում է քաղբանտարկյալների կամ ժողովրդավարության հետ կապված ցանկացած խնդիր, որը կապված